Միացեք պարոն Հակոբյանի բարձրախոսը։ Էդգար Հակոբյանի բարձրախոսը միացրեք։ Պարոն Հակոբյան, խնդրում եմ ձեր ձեռքը հանեք վրայից, որ ես միացավ։ Շնորհակալություն հարցս ուղղում տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանին։ Պարոն Սանոսյան, հարցս վերաբերվում է Հյուսիս-հարավ ճանապարհ հատվածի Բաբաջանյան Ռավի ընկած հատվածի խցանումների հետ կապված, նաև Շերամ ամառանոցային եւ Հյուսիս-հարավ եւ Սերվիզի խաչմերուկա կվարտալի այդ հատվածի հետ կապված խցանումներին, որը որ ուզում եմ ձեր ուշադրությանը հրավիրել, այդտեղ պարբերաբար խցանումներ են լինում եւ հնարավոր չի ժամանակ առ ժամանակ երթևեկել խցանումների պատճառով։ Նաև այնտեղ խնդիրը պայմանավորված է որոշ հատվածում այդ Շերան փողոցի վրա աշխատանքների հետ կապված, որը երկարել են, եւ ուզում եմ երկրորդ մասով ձեր ուշադրությանը հրավիրեմ Սերվիզի խաչմերուկի ընկած հատվածը Հյուսիս-հարավ, որը որ ես գիտեմ ժամանակին կար նախագծի մեջ այդ հատվածում նախատեսված էստակադա, որը որ հետո, եթե չեմ սխալվում, որոշվել է, որ չլինի այս պահին, եթե չեմ սխալվում, աշխատանքները ավարտվել են, այլ տեղեստակադա չի լինելու, եթե սխալվում եմ, խնդրում եմ ուղեք ինձ, իսկ եթե ոչ, կարծում եմ, այդտեղ կարիք կա վերանայելու էստակադայի հարցը, որովհետև այնտեղ աշխատանքները ավարտվել են, շինարական աշխատանքներ չկան եւ միշտ խցանումներ են լինում, այսքանը, շնորհակալություն։ Հարցին կպատասխանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը։ Պարոն Հակոբյան, որպեսզի ձեր հարցին կիսատ պատասխան չտամ, Երևանի տարածքում գտնվող ճանապարհները, քանի որ մեր համակարգման ներքո չեն, բայց կարծում եմ այդ մասին դուք լավ գիտեք, հարցը գրավոր ձևակերպեք, ուղարկենք Երևանի գործընկերներին, որտեղ ձեր հարցը ոչ միայն Հյուսիս-հարավին է վերաբերում, բայց նորից եմ ասում, Հյուսիս-հարավի Երևանի մեջ գտնվող հատվածի պատվիրատուն կառուցողը, հսկողը Երևան համայնքն է։ Նաև խցանումների մասին ձեր հարցը կար, կխնդրեմ գրավոր ձևակերպեք, Երևանի գործընկերներին կխնդրենք մանրամասն պատասխան։ Արձագանք։ Հարգելի գործընկերներ,